Ես 28 տարեկան եմ եղել, իմ աշխատանքից անզավակության հարկ էին պահում, զավակ չունեի։ Հա, ստիպողական էր, որպեսզի ամուսնանայի։ Աղջկերկանց էլ կար մի ժամանակ, որից հետո աղջկերկանց հանեցին։ Աղջիկն ասում էր՝ ինձ թող գան տանեն, որ ես զավակ ունենամ։ Բայց դե ճիշտ պահանջ էր, զավակը ծնունդը շատ պետք է լինի, որ երկիրը բազմանա, շատանա։ Թե չէ, մի ժամանակ լսեցի, որ Չինաստանը մեկ երեխա էր թույլատրում, հիմա դարձրել է երկուս, մտածելով, որ երկիրը ծերանում է։ Դերասանուհիները, դերասանները բոլորն էլ չեն ամուսնանում, նա մեծ սիրուն աղջիկներ, բաներ, իրանց կարիերայի հետևից են ընկնում, գնում են եւ ծնունդ չկա։ Հա, ստիպողական պետք է ինչ-որ մի բան լինի, որ ծնունդը շատ լինի։ Եթե ծնունդը չեղավ, երկրի ժողովրդի վիճակը վատ կլինի։ Դե բոլորն էլ պետք է ամուսնանան, շատանան, բազմանան։